Սեպտեմբերի 4-ին Դավիթ Աղաջանյանի եւ Աննա Դովլաթյանի դուստրը կդառնա 2 ամսեկան։ Լույս աշխարհ եկավ մամայի ու պապայի ծաղիկը։ Այս խոսքերով էր զույգը հայտնել ընտանիքի համալրման լուրը։ Երիտասարդ մայրիկը օրերս կիսվել է դստեր պատվին կազմակերպված խնջույքի լուսանկարներով։ Աննան գրել է, որ միջոցառումը երջանիկ եւ անմոռանալի պահերով։ Ներկայացնում ենք օրվա հետաքրքիր կադրերը։ Привет!